Dânacoara n-a habană cic. Când ne ruec? Am prezut. Կարի։ Իս ինչ ա վիճակդ, ի՞նչ ա եղել, հլ թող տեսնեմ։ Բայց ոչ մի բան, սեթոն էր եկել։ Իմ սեթոն էր եկել։ Հա։ Ու։ Ինչու։ Եկավ, տեսա քո գնորդի գրկում են։ Մի ոպե, ոնց իմ գնորդի գրկում ես։ Սենց, Անժե, սենց քո գնորդի գրկում են, եկավ տեսա։ Էս ինչ ա վիճակդ, դու ճիշտ շատ ես խմել, հա։ Ասեմ, իմանաս, ժամանակ չես կորցնում, ապրես։ 10 տարի է քեզ ճանաչում եմ, բայց զարմանում եմ, որ նորություններ են հայտնվում։ Ինչ նորություն, Անժել։ Ասում սիրեկանդ գրկում է, շատ լավ է։ Ինչ սիրեկան, ախ նա ինչ սիրեկան, դու չես հասկանում, ես իմ համար կանգնած էի, եկավ տեսավ, թե սիրեկան, սիրեկանը։ Դե սեթոն է տենց մտածես, տվեց աչքիս տակը կապտացրեց։ Բա ինչ պիտի անես։ Մարդը եկել է տեսել է կինը սիրեկանի գրկում է, ու ինչ պիտի անես, լավը չի սպանել։ Բայց այդ տղու վիճակը ո՞նց է։ Սետաքսինա, ես ինչ իմանամ, այդ տղու վիճակը ո՞նց է, Անժելի, ես իմ ամատանը նստած էին, քո գնորդը դուրը տխկացրեց, գնացի բացեցի, երկու բաժակ էի խմել, ու եկավ, ուշադրվեցի, դուսս ընկել էի վրեն, Սետոն եկավ, դե այն բացեցի, որ ես տրապի եմ սպասում։ Մենակ այդպես բաներ քո հետ կարա լինի։ Ո՞նց է այդպես բան եղել։ Ուզել չգիտեմ, ես մի խոսում։ Պարզա։ Լավ, պատկերացնում եմ Սեթոյի դեմքը։ Ես էի, որ պատկերացրեցի սիրտս տեղում կան։ Էս ամեն ինչը պարզա։ Ամենավատն էնա, որ տունը չվաճառվեց։ Հույսեր ունեի։ Ամենալավն էնա, որ տունը վաճառվեց։ Ոնց վկճանում է։ Սենց։ Կարին, Կարին, ոնց կարատունը վաճարվի, ոնց, ոնց։ Անժել, սենց ասում եմ, սենց։ Նուրջը, նուրջ վաճարվել, ասում։ Հա, վաճարվել, վերջ, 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 ես պրծա ես տնից։ Այն իրոպե տորնում։ Սեթոնը։ Սեթո։ Որտեղ է այդ տղան։ Երևի մոտակա հիվանդանոց։ Լավ, կարևոր չի, ես քո հետևից եմ եկել, ես քեզ ներում եմ, միայն թե տուն վերադարձիր։ Դու ինձ ներում ես։ Գնալես Սեթո ջան, բայց նենց բաներ ես ասում, որ անգամ երեխայի ծիծաղը կգա։ Լուսուս, դու խոսելու տեղ չունես։ Չհասկացա։ Էս իմ տունն է, եւ ինչքան կուզեմ, այդքան էլ խոսեմ։ Դուք նայեք, տեսեք ինչ է կարե Կարինային։ Լավ, Կարինա։ Բարի գնանք տուն։ Խնդրում եմ։ Ես քո հետ ոչ մի տեղ չեմ գա։ Ես գիտեմ, որ անտանելի բնավորությունն է, բայց դու էլ իմ դրության մեջ մտի։ Մեզ ասել եմ, ես էլ իմ պատճառներ ունեմ։ Գնանք, խնդրում եմ։ Անցեք նստեք, հիմա սուրճ կբերեմ։ Սեթրակը վերադարձել էր մեղայականով։ Նա հասկանում էր, որ նման արարքներով կարող է վերջնականապես կորցնել կնոջը։ Այդ իսկ պատճառով Սեթրակը որոշել էր ամեն գնով ետ վերել Կարինեին։ Ի վերջո, դա նրան հաջողվում է։
Ալո, Կարին, բարև. Բարև. Ո՞նց ես։ Ամեն ինչ նորմալ է։ Դե եթե հանկարծ ինչ-որ խնդիր լինի, անպայման ինձ կզանգես։ Դուրն ենց ետ ու սպասի, տեսնեմ ովա կզանգեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կնդրեք, Կարինեն տանը չի։ Չէ, Կարինեն տանը չի, բայց ինչքան գիտեմ, տան համար եք եկել, չէ։ Հա, հա, ես տունը ուզում եմ գնել։ Գիտեմ, համեցեք։ Համեցեք։ Իսկ Կարինեն շուտ կգա։ Կարինեն չի գա, սա իմ տունն է։ Ինչպես է ձեր տունն է։ Հա, Կարինեն իմ մոտ ընկերուհին է, իսկ ես երեկ անհետաձգելի գործ ունեի, խնդրեցի ինքը տան հարցերով զբաղվի։ Իսկ նա հիմա որտեղ է։ Տանը, համուսնու կողքին։ Գիտեմ, որ ուզում եք գնել այս բնակարանը։ Հա, հա, ես ուզում եմ այս բնակարանը գնել։ Պաստորան, ձեզ հետ պետք է պայմանավորվեմ։ Պաստորան, տեսակ երևի բնակարանը ունի երեք սենյակ։ Հովնանը կարծում էր, որ բնակարանը պատկանում է Կարինեին, որը անբացատրելի կերպով ձգում էր նրան։ Իմանալով իսկությունը, նա շատ է տխրում, քանի որ Կարինեին հանդիպելու այլ առիթ չէր տեսնում։ Այնուամենայնիվ, Հովնանը գնում է բնակարանը, ինչպես և խոստացել էր Կարինեին։ Տնօրինության կողմից։ Դուք էստեղ ինչ եք անում։ Տնօրեն եմ աշխատում։ Այսինքն, մենք էստեղ ենք հանդիպել։ Վերջապես հիշեցիք։ Հա, ես մի քանի օր առաջ շատ էի խմել։ Հա, նույնիսկ հիշում եմ, մենք վիճեցինք։ Ու ես հասկացա, որ ձեզ հետ չի կարելի վիճել։ Կներեք, մոռացա, հարցնել կարելի է նստել, թե ոչ։ Դե եթե Օղին տնօրինության կողմից է, ապա ես չեմ կարող ձեզ մերժել։ Իսկ կարելի է իմանալ, հիմա ինչ առիթով եք խմում։ Համուսնուս հետ վիճել եմ։ Բարև ձեզ։ Էլի դու։ Սեթո։ Ինչ։ Հիմա էլ կասես, որ քո կյանքում ինձանից բացի ուրիշ տղամարդ չկա։ Ոս սրա հետ ոչ մի կապ չունես։ Բայց ես իրոք ոչ մի կապ չունեմ։ Բա որ չունես, ինչ գործ ունես այստեղ։ Ես այստեղ աշխատում եմ։ Լսի, ես այդ կար հիմարի տեսքն եմ, հերիք չի հեքիաթներ պատմես։ Սեթո, ինքը ճիշտ է ասում։ Իհարկե ճիշտ է ասում,
դե սկսի պաշտպանել սրան։ Հա, ու պաշտպանեմ։ Ո՞նց հասկացա, թե ինչ է ես քեզ խանդը։ Սի, ես հոգնել եմ քո անտեղի խանդի նոբաներից, հոգնել եմ։ Ես ստացում եմ խանդը ինձ համար։ Աստված ջան։ Հետինավ։ Հերիքու բոլ եղավ։ Հա գնա։ Սետրակն այդպես էլ չհավատաց ու հեռացավ Կարինեից, համոզված լինելով, որ իր կինը դավաճանում էր իրեն։ Կարինեն ստիպված էր նոր կյանք սկսել։ Նոր կյանք ճակատագրի կողմից ուղարկված երիտասարդի հետ։ Ես քո երկը բաց եմ սել